Բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ես կասեմ Տիրոջը. իմ ապավեն եւ իմ ամրոց, իմ Աստված, ում ես հուսացած եմ, որովհետեւ նա կփրկի քեզ ոսոխի որոգայթից, չարժան տամահից, նա կծածկի քեզ իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար է եւ զրահ։ Դու չես վախենա գիշերվա զարհուրանքից, այն նետից, որ թռչում է ցերեկը, այն ժանտախտից, որ խավարում շուռ է գալիս, այն հարվածից, որ սատկեցնում է կեսօրում։ 1000 հոգի քո կողմից կընկնեն եւ 10,000 քո աջ կողմից, բայց քեզ չի մոտենա։ Միայն քո աչքերով կնայես եւ ամբարիշտների հատուցումը կտեսնես, որովհետեւ դու ես Տեր, իմ հույսը։ Դու Բարձրյալին քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնի եւ նեղությունը չի մոտենա քո բնակարանին, որովհետեւ իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում։ Նրանք ձեռների վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չդիպչի։ Առյուծների եւ իժերի վրա կգնաս, առյուծի կորյուններին եւ վիշապին ոտով կոխ կտաս, որովհետեւ նա ինձ ցանկացաւ, եւ ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որովհետեւ նա ճանաչում է իմ անունը։ Նա կկանչի դեպի ինձ, եւ ես կլսեմ նրան։ Ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան եւ փառաւոր կանեմ նրան։ Երկար օրերով կկշտացնեմ նրան եւ իմ փրկությունը ցույց կտամ նրան։